Ողջույն, սիրելի ընկերներ, ես իմ ամենասիրած գործին եմ։ Ես ստացել եմ իմ պատվերը։ Առաջին անգամ Ուկրաինայում ստացել եմ իմ պատվերը, ասեմ, որ իմ պատվերը այսպես գեղեցիկ, հարմարավետ դուպիկով են ուղարկել։ Մամեն կտեսնենք, ինչեր եմ ես ստացել և ինչեր եմ ես պատվիրել։ Քնարիկը մաքրություն է անելու, քնարիկը ինչ է գելա միայն մաքրություն է անում, ես չգիտեմ երբ հապրծնելու մաքրությունը, այս տանը, այս տունը, այնքան մեծ է։ Անձեռոցիկ 11031 արտիկուլով։ Ես շատ եմ սիրում մեր անձեռոցիկները, խանութներում շատ-շատ բաներ են վաճառվում, բայց հավատացեք, սրան ոչինչ չի հասնի։ Իր փափկությունը, իր ամրությունը, իր մաշվելու, նույն ես կասեի չմաշվելու հատկությունը ուղղակի զարմացնում, այնպես որ մաքրություն։ Так, մյուսը ապակիների մաքրություն, այնպես որ ամեն ինչ մաքրելու ենք։ Այստեղ ես չունեի, դրա համար սկսեցինք ապակիների մաքրություն անել, սա շատ-շատ լավ բան է, ինքը գիտեք, ոնց ուղղակի թրջում ես, քամում ես և պատուհաններդ մաքուր են, արտիկուլ 11032, շատ-շատ լավ բան է։ Առանց սրա ես իմ տունը չեմ պատկերացնում։ Տակ-տակ-տակ, եկել է իմ համանները լվանալու և չորացնելու գոլգը, արտիկուլ 910073, այստեղ նորմալ չորանոց չունեի, ճիշտ ասած, սպասքի համար նորմալ չորանոց չկար, այնպես որ ես պատվիրել եմ սա, բայց սա պետք է ունենա իր հետ ևս ինչ-որ բան, նկարի մեջ ցույցեր տված, որ դարակներ էլ ունի, տեսնենք կա, չկա, ոչ, չկա, հետաքրքիր է, որ նախորդ կոլեկցիայից ես պատվիրել էի, նվիրել էի Կապույտ գույնի չորանոցեր սպասքի համար և իրա վրա ամանները շարելու տեղ կար, սա չունի, սա նկարի մեջ ուրիշ բան է, այստեղ ուրիշ բան է, անտիպիկ դրալի գովրիկ, լյասուշկի պասուդի, ռազմեր, սայս ստավ, հետաքրքիրը, ես պետք է պարզեմ, նկարի մեջ իրա վրա ամանները շարելու բան կար, Արամին շալվար, Արամին շալվարները, ես չգիտեմ, ուղղակի քայքայվում են, ես չգիտեմ այդ երեխան ինչ հաղնակնում, ոնց հաղնակնում, իրա շալվարները քայքայվում են և էլի շալվար Արամին մաքուր բամբակից հապուկ մի խոսքով։ Так, սա ես դեռ պետք է բացահայտեմ, ու տեսեք պրոբնիկները այս բալզամների հետ ուպակովկա են արել և ես չեմ համբերում փորձել մի օծանելիք և պատմել ձեզ օծանելիքի մասին, սա շատ սենսացիոն օծանելիք դուրս եկավ, շատ են գովում, շատ են ինձ պատմել, ու ես ուղղակի չէի կարող չփորձել, մեկը Արտյոմի համար է, մեկը իմ, ու այստեղ
Այս բալզամները շուրթերի համար ինձ թվում է ձեզ ներկայացնելու կարիք չկա, սրանք իմ անբաժանելի ընկերներն են, որտեղ շրթներքի փոխարեն բալզամն եմ օգտագործում։ Այսինքն այստեղ էլ դնել միանգամից, բայց ես հոտը տակ լավ, նախ արդյոք մի հոտը փորձենք, հոտը կոչվում է Մարսել հոտը, եթե տեսնենք ինչ հոտ է։ Մարսելը, աղջիկներ, սա ինձ էլ դուրեկը, վայ մամա ջան, թվում է թե կանացի բույրը, գիտեք նենց հետաքրքիր ծաղկային հոտը, առաջին անգամ եմ տղամարդու այսպիսի բույր հանդիպում, միշտ տղամարդկանց բույրերը սենց լինում են մի տեսակ կոպիտ, կոշտ, սենց դարը թթու, կամ սենց եթե քաղցրա սենց ծառի, փայտի, ինչ-որ արամատով, սա ծաղկային հոտ է։ Ես ձեզ ասեմ, նրբացավ և ինձ թվում է սա շատ կանայք կնախընտրեն, ես ձեզ ասեմ, սա ես չգիտեմ, չոք սա տղամարդու բույրը, ամեն դեպքում սա տղամարդու բույրը, բայց շատ անուշ քաղցր ծաղկային, շատ քաղցր չէ, բայց ծաղկային թարմ, ոտ հիմա փորձենք էլեսարը կանացի բույրը, թանգ բույրը, շատ նուրբ բույրը, սկսեցինք, ես պետք կրեմ իրան, ես պետք իրան կրեմ, վաղնել կկրեմ, անպայման կզգամ իրան, իմ վրա, հետո դեզ ավելի կասեմ, ինքը սկզբից ինքը օճառի հոտ ունի, շատ-շատ նուրբա, շատ-շատ նուրբա, եթե իմ ընկերների մեջ և իմ թիմակիցների մեջ կան մարդիկ, ովքեր սիրում են մաքսիմում նրբություն և օծանելիքի մեջ, իրանք ստացել են, սա էլեսարնա, ամենանուրբ հոտը Ֆաբրիկում, ես անվանում եմ էլեսարը, նույնիսկ չեմ զգում իրան մի տեսակ, լավ ամեն դեպքում ես այն կրեցի, տեսնենք ընթացքում կկիսնեմ ձեր հետ իմ տպավորություններով էլեսարի, տակ մաքրությունը շարունակվում է, մաքրով գուկա, ես սա շատ եմ սիրում օգտագործել լոգասենյակում, ինձ ինչն է դուր գալիս ես գուպկաների, որ իրա վրա դնում ես օճառը, օգտագործում ես օճառը, ամբողջ օրը օճառը չորա մնում, իսկ ինքը ներծծում է օճառային մասան և դու դրանով մաքրում ես, իրանք այս մասում այս գուպկան ինքը սենց չոր բան ունի, սենց թվում է թե մետաղական, բայց մետաղական չի, ինչ-որ կոպիտ հյուսվածքա, շատ-շատ լավնա վաննաները, մոյկաները, կաբինաները, մի խոսքով, նաև աման կարելի է լվալ սրանով, ես երկու հատ եմ վերցրել, ամեն այն դեպս հնարավորա, որ մեկը աման լվանալու մեջ օգտագործեմ, դեռ չեմ մտածեք, որոշեմ, կասեմ ձեզ, տակ, ձեր սառնարանը բուրում է, սող, սղտոր, պանիր, թթու, ձուկ, էլ չի բուրում, հանում եք մի հատը հենց սենց, մի հատը դնում եք սառնանի մեջ և 6 ամիս մորանում եք սառնանի հոտի մասին, ես ունեի Երևան, ինչի չբերեցի, չգիտեմ, մի հատ ունեի չօգտագործած, դե լավ, օգտագործողներ կան, տակ, ինչ կա, ոյ, դեմքի կրեմը կա, պրոլիքսիր, հիալուրոնային թթվով, պրոլիքսիր ինտենսիվ գիշերային կրեմ,
Փորձեցուցադրել, որ ես գիշերային կրեմներից ամենաշատն եմ օգտվում, այնպես որ քնելուց առաջ այն իմ կողքին է, ես սկսում եմ ու քնում եմ սուպեր խոնավեցում, եթե դուք ունեք չոր մաշկ, դուք պետք է անպայման վերցնեք Prolixir. Շատ լավ սերիա է, չոր մաշկի դեպքում իդեալական վարիանտ. Так что Prolixir. Так. Եկա Նատամի խոզանակները. Նատամի խոզանակները շատ են եւ դա շատ լավ է, որ իրենք շատ են. Եստեղ կա պրիտոմ եւ մանկական արամիար գիշտի համար, կա եւ մեծական այս ձև, եւ կա լնդերը մերսող այս ձև. Շատ շատ լավն է սա, ես հենց հիմա սա եմ օգտագործում եւ սա վերցել եմ իմ համար, սա Արտյոմի համար, իրենք ածուխով են, մի խոսքով, մնացածը թող իրենք արդեն որոշեն երեխեքը, որը ունն է. Так, տեսեք ոնց են փաթեթավորել, որպեսզի չթափվի իմ սպրեյները, օդի, օդազերծիչները. Հոտազերծիչները, так, ո, ձեռքերի կրեմ, վերջապես, ձեռքերի կրեմ, так, եստեղ ատամները լվանալու համար, ո, ուզում եմ ձեզ պատմել այս, բերանի ողողիչի մասին ուզում եմ ձեզ պատմել, այս բերանի ողողիչը լավ է զգայուն ատամների դեպքում, եթե ձեր լնդերը հետ են գնացել, ատամի պարանոցը մեր կացած է, ապա սա ձեզ կուքնի այդ զգայունություն ատամների թուլացնել, առանց ֆտորի է, իդեալական գերազան, շատ շատ լավ բան, ես Երևանում ունեի, բայց մոռացել եմ վերել, այսպես զուգարանը մաքրող գել, եվ զուգարանը մաքրող գել, սա իմ մշտական գելն է, ես իրան չդավաճանեցի, բայց որոշեցի նաև փորձել մեր նոր բիո գելը, ինչ շատ հետաքրքիր է իր հոտը, տեսնենք արդյոք ագրեսիվ է, ու, գիտեք, ես կասի այստեղ սոճիների մզվածք է օգտագործվել, խվոյայի հոտ է գալիս, խվոյա, շատ ուժեղ խվոյայի հոտ է գալիս, դե ամեն դեպքում, քանի որ իրանք բիոգելեր են համարում, ինձ թվում է բուսական ծակման նյութերը իրա մեջ շատ են, եւ ես այդ փշատերով անտառի ուժեղ հոտը առա իրանից, այստեղ ինձվածքի փոշիներն են, որոնք միշտ իմ հետ են, սա ունիվերսալ մաքրող նյութը. Մի բան եմ ուզում ասել, այս նյութի վերաբերյալ, խոհանոցը միշտ մաքրեք այս նյութով, որովհետև կահիկ, որի վրա յուղոտ հետքեր են, ընդհանրապես խոհանոցը, որտեղ ամեն ինչ յուղոտ է, հատակը յուղոտ է, կահիկը յուղոտ է, սա օգտագործեք, սա ձեր ձեռքերը չի վնասի, այն էկոլոգիապես մաքուր է, այն կարելի է երկրորդ անգամ չմաքրել, այսինքն շորի վրա վերցրեցիր, մաքրեցիր, վսյո, թող մնա կահիկի վրա, շատ շատ լավ բան է, անփոխարինելի բան է ուղղակի, նույնը եւ ունիվերսալ, ասենց ասեմ, ու փայլ տվող լամինատների համար, այստեղ իմ երկրորդ հարկը, երրորդ հարկը ամբողջովին լամինատ, այնպես որ սա իմ երրորդ հարկի փրկիչն է, այստեղ նաեւ կահույք կա, որը պետք է սրանով մաքրել, մի խոսքով այս կահույքը, հատակը, լամինատը, փայլ, փայտ, սա է 11-217 արտիկուլով, ձերքի ուճար, ձերքի ուճար, չկոտրվես, եղունգի խարտոց, իմ խարտոց արդեն պճացել էր, ես չեմ պատկերացնում ինչպիսին պետք է լինի ապակուց խարտոցը, լյուդի, այն շատ լավն է, հետաքրքիր է, գիտեք,
շատ հետաքրքիր բանը, ինձ թվում էր փոքրը, չէ, շատ հարմարա, հարմարա գրել պայուսակի մեջ, այն շատ նուրբա, խարտոցը շատ նուրբա, այն հեշտ կլինի օգտագործել նույնիսկ երեխաներին, այն ընդհանրապես սուր և վնասող կողմեր չունի, և իր այդ պակրիտյան, այդ մոցակոչում պակրիտյան, այդ մակերեսը շատ նուրբա, ինքնաբերաբար շատ հաճելի է, սովորաբար խարտոցները, գիտեք, չմի տեսակ իրանք հաճելի լինում ձեռքերի մեջ գրել, բան սենց նույնիսկ կոսմետիկա այս մեջ եթե խարտոց էր լինում, ինքը միշտ վնասում էր իմ կոսմետիկան, որտեղ ինքը շատ ժոստք էր, սա փափուկա, և սենց մաշկիտ էլ կպնում ա, դու դիսկոմֆորտ չես զգում, այսինքն եթե նույնիսկ դու խարտում ես և ինքը կպնում ա քո մաշկին մյուս կողմով, ինքը ցավ կամ տենց տհաճ զգացողություն չի առաջացնում, երբ որ կպնում ա մաշկին, ես գտա իմ երազանքի խարտոցը, ես ուրախ եմ, ես խորհուրդ եմ տալիս, թե ինչի չէի վերցնում, չգիտեմ, այն շատ դուրեկավ, այն ինձ իրոք շատ դուրեկավ, արտիկուլա, ոյ, շատ մանրա, բայց գիտե, ես գիտեի, թե ես լավ եմ տեսնում, բայց ես լավ եմ տեսնում, բայց 0-8-97-48, տեր ոստված, շատ մանրա, ես լավ եմ տեսնում, բայց ես չեմ կարող կարդալ, մի խոսքով մակիաժ բաժնում, դեկորատիվ կոսմետիկա բաժնում, նայեք աքսեսուարների մեջ, մեր իմ գործընկերներից Արուսներ գնել, ես տեսա, ինք խորհուրդ էր տալիս, էլի էի լսել խորհուրդ էին տալիս, դենց բան չէի անում, ռիսկ չէի անում, երեխեք շատ լավնա, ինքը նենցա, որ իրանով անդհատ ուզում ես խարտես, շատ հաճելի խարտոցա, ընդհանրապես իմ եղունգները, մատները, մաշկը շատ զգայուն ա, ես միշտ նեղվում էի խարտոցներից, իրանք միշտ սենց կոպիտ էին, կոշտ էին, վնասում էին մաշկը բան, իսկ ինքը պատկերացեք մաշկի սկպնում ա և ոչ մի վատ զգացողություն չկա, դաժե հակառակը ինքը եղունգների կողքի մաշկն է կարամշակի, հիացած եմ, սուպեր սկի, ովքեր ուզում են կոշտ խարտոց, սա այդ վարիանտը չի, կոշտ խարտոց, սա չի, սա կոշտ չի, սա նուրբա, այնպես որ խարտոցիկ ջան, դու գնա այստեղ, տակ, նու ստեղ լոգանքի գերեր են, Արտյոմի համար, մնացածի համար, մի մեծ շամպուն բալզամ 500 միլիգրամ, ես ուրախ եմ, որ Faberlic-ը թողարկեց 500 միլիգրամանոց, ու, սկնեք, 400 միլիգրամանոց շամպուն բալզամներ, և մարմնի գել է, շատ ուրախ եմ բոտանիկա շարքի համար, գինը լավ է և չապը մեծ է, ընդհանրապես մեզ շատ են հարցնում, իսկ մեզ չապի, ահա, մեզ չապի կա, ձեռքի օճառներ, 3 հատ 4 հատ խոհանոցային, սա հոտազերծիչ, սա խոհանոցում, ձուկը լվացիր, ձեռքերդ լվացիր, մոռացար հոտի մասին, հոտ չկա, սխտորը կա, հոտը չկա, ինձ որ խոհանոցային ձեռքի օճար, նու էստեղ կաֆել, ես 3 հատ լոգասենյակ ունեմ, և 3-ի կաֆելն եմ պատրաստում եմ մաքրել սրանով, ու ես հենց իրան էի սպասում, այո, վաղը կմաքրենք, գազոջախը մաքրող նյութ, իմ սիրելին, շատ բարձր որակ, մոյկաները մաքրող նյութ, դե ինչ, ինչապետ երջանկության համար, լակահանիչ, սպրեյ լակահանիչ, իմ ամենասիրած վարիանտն է սա, փչեցիր, դրեցիր հակուստը լվացքի մեքենայի մեջ, կամ փչեցիր ու տեղում սրբեցիր, վսյո, սպիտակեցուցիչ, առանց քլորի, իդեալական թթվածնային սպիտակեցուցիչ, այնպես որ, վերջ ես ձեզ ամենից ցույց տվեցի, այս տղամարդկան ոճառը հետաքրքիր է, սև է,
Անմահական հոտը եւ սելա։ Ոնց է կարողանում ֆաբրիկը սենց հոտեր ստանա։ Ինձ թվում է իմ տղաները կգրվեն սրա հոտի համար, այսպես նվիրեք։ Չգիտեմ ինչ ասեմ, շատ լավն է։ Հենց հիմա կտանեմ լոգասենյակ եւ առավոտյան թողեմ տղաները դրանով լվացվեն եւ Ukraine catalog. Ukrainski catalog. Այդպես կասեին այստեղ. Լյուդի, լյուդի, լյուդի. Նու շատ չի տարբերվում, նույն կատալոգն է, նույն որակն է. Օքսիկարբոքսի նվերով. Հետաքրքիր է, գնայինք. Այստեղ մի բան կա, որ ես ուզում եմ այս կատալոգից անպայման փորձեմ։ Եվ հուսով եմ կհասնի ձեռքերիս դրան, և ես դա կփորձեմ։ Այստեղ մի բան տեսա։ Ով գիտի սա ինչ է, ինձ կասեք, հա խնդրում եմ, այսա, ինչի համար են սա օգտագործում, շատ հետաքրքիր է։ Ո, շուրտներկի համար նախատեսված վրձին եմ տեսնում, 11-105, հիմա տեսնենք։ Բայց ես դա չէի ուզում փորձեի, ես ուզում եմ նոր շրթներ կփորձեմ, ես սիրում եմ փայլուն երան, ու այդ պերլամուտր շրթներները ես սիրում եմ, մենք ունենք նոր պերլամուտրովի շարք և շատ լավ շարք, այս սայը։ Ես սիրում եմ պերլամուտրը, ես սիրում եմ պերլամուտրովի պոմադաները, իրանք շատ լավ փայլ են տալիս, շատ լավ տեսք են տալիս, մեր սիրում գույն կընտրեմ իմ համար անպայման այս շարքից։ Դե ինչ, ձեր հետ Քնարիկ Խաչատրյաններ, եթե դուք հավանեցիք իմ վիդեոն, լայք դրեք, եթե դուք այն նայեք YouTube-ում, միացեք իմ ալիքին, որպեսզի դուք նայեք հետաքրքիր վիդեոներ, եթե դուք ինձ հետ տվում եք Facebook-ում, չմոռանաք թողեք ձեր կոմենտարիաները։ Միշտ նոր հանդիպում, ձեզ լավ տրամադրություն և բարի գիշեր։